իրենց կարգախոսը։ Եթե կուսակցությունները բարձր բնականաբար ինչպես մեր առաջին երկրորդ ասուլիսի ժամանակ, թե ասեն, որ ինչ կարևոր լավ ու ճիշտ է իրենց կարգախոսը, ինչ հետաքրքիր է, արվեստագետի հոգեբանի կարծիքը այս կարգախոսների հետ կապված, խնդրեմ։ Ծանոթ եք կարգախոսներին, թե ծանոթ չեք։ Չէ, ծանոթ եմ կարգախոսներին եւ կարգախոսների առումով ես մի քանի երեք տես կետ էի առանձնացրել, որ եթե մարդը խոսի հենց հոգեբանական մեխանիզմների հետ կապ, մեր կուսակցությունների դիրքորոշումների հետ կապված եւ դրանց հիմքում ընկած հոգեբանական մեխանիզմների։ Կարգախոսներին իհարկե ծանոթ եմ եւ հետաքրքիրն է, որ այդ կարգախոսներում ավելի շատ այսպես կոչված էգոցենտրիզմի երևույթն է, այսինքն իրենք իրենց տեսակ կետով են նայում, թե ինչ է պետք ժողովրդին կամ ինչ է իրենց պետք ավելի շատ։ Շատ տեղեր այդ փոփոխությունների մա փոփոխություն բառը քանի տեղ կրկնվում է, երկու-երեք կարգախոսում կրկնվում է, ըստ որ մենք փոփոխություններն ընկալվում են որպես պաշտոնների վերափոխություն, ընդամենը այդ ձևով, եւ ժողովուրդն է այդպես հասկանում, եւ ասենք պաշտպանության նախարարի այդ կուսակցությունը այնտեղ անվտանգությունը չէ կարգի բան, ազատ դեմոկրատներին մենք կարող ենք իրենց դիրքորոշ, այսինքն իրենց անինքնավստահությունը կարող ենք, որ դրել է, որ մենք կարող ենք էլ ինքնավստահ հասկանում ենք այդ տեսակ։ Ես այդտեղ գիտեք ինչն է հետաքրքիր, որ մեր կուսակցական համակարգում էգոցենտրիզմը, եսակենտրոնությունը ժողովրդի տեսանկյունից իրավիճակին չնայելը մի ավելի նա չեն կարողան ժողովրդի տեսանկյունից նայել, թե հասկանալ, թե ինչ է պետք ժողովրդին կամ ինչ։ Առաջադիմություն, անվտանգություն, մի քիչ ասենք այդ կարգախոսի մեջ այդ անվտանգության մասը ժողովրդի մի քիչ տագնապայն է, դա արտացոլվեց է, բայց օրինակ հիմնական կարգախոսներից բացակայում արդարություն է։ Բարերից արդարություն բառը, որը իսկապես ժողովուրդը շատ մեծ կարիք ունի, հիմնական փոփոխությունները նույնիսկ Ղարաբաղի հարցը այդ պահի հետ է կախված շատ դեպքերում։ Մյուս օրինակ, ուրեմն կարևոր բնութագիրը, որ կարելի է ժողովուրդ իշխանություններ եւ կուսակցություններ այդ հոգեբանական մեխանիզմից դրանց անդրադառնալ, դա պրոյեկցիայի մեթոդն է, երևույթն է, մեխանիզմն է հոգեբանական։ Ասենք գիտեք, եթե մեկը քեզ չի սիրում, դու այդ մարդու նկատմամբ ես, չէ՞, բացասաբար տրամադրված, եւ այ իմ մոտ տպավորություններն են, որ իշխանությունը լավ դիտեն, ասենք կամ ասենք կուսակցությունը, իրեն չեն վստահում եւ չեն սիրում։ Եվ այդ ճշնամանք կա, այդ հակառակ բանը, յուրահատուկ ճշտամական, որտեղ են կաշատները, որ տեսնում ես բաժանումը, այն պրոպագանդային դիրքորոշումը, որով նրանք գնում են եւ աշխատում են ընդհանրապես ամեն մեկն իր ոլորտում, տեսնում ես, որ ակնհայտ ճշտամություն է։ Այնպես ինչպես ժողովուրդը իրեն չի սիրում, դրանով ես նույնիսկ առաջարկում եմ եկեք ձևթափել, թե սիրում ենք։ Կարող է իրենք էլ մեզ։ Հիմնական նույնիսկ ասենք մի ուրիշ դիրքորոշման այս նույն մեխանիզմով դիրքորոշումն այն է, որ խափենք ժողովրդին, այդպիսի դիրքորոշում։ Երևի թե ես նույնիսկ չառանձնացնեմ այս կուսակցությունների, որտեղ իսկապես մի տեսակ ժողովրդի կողմից էլ դրա պրոյեկցիան է, անվստահություն։ Չենք հավատում։ Իսկ այստեղից էլ գնում է ամեն տեսակ այդ խափերության հետ կապված մեխանիզմները, որոնց ուրեմն ձգտում են ամեն կերպ բանանել, եւ ես ամեն ինչի հիմքում ես մի քիչ կուզենայի եւ հոգեբանական մեկ ուրի շատ նոր պահի վրա ուշադրություն դարձնել, դա բարոյական հիմքերն է, որտեղ ես ընտրությունների, պրոցեսների, դրանք բոլորը մարդու բարոյականության հետ կապված բան են։ Բարոյականության ինչ իմաստով, ես գնում եմ գաղափարական ինչ-որ հարցերով ժողովրդին գրավեմ, չէ՞, մեզ մոտ այդպիսի բան չկա, հիմնական սկզբունքը ես ասել եմ, դա կաշարք կամ պատիժ, հանգարցենք չանես, ջուրը կկտրենք, ես կանենք, ես բաները քեզ, կամ ծանոթ բարեկամ, այ գնամ կընտրիմ քո մասնեմ, քեզ մի օգուտ կտամ, էլի որ ընդեղ ելնեմ։ Ուրեմն այստեղ բարոյականության առումով այսպիսի մի բան կա հոգեբանության մեջ, կա զարգացման երկու մակարդակ, ասենք հիմնական մակարդակներ, կոչվում է ռեալիզմի բարոյականություն, մինչև դեռահասություն է, եւ կոնվենցիոնալ պայմանական բարոյականություն, դեռահասությունից սկսած բարոյական ռեալիզմի ժամանակ
ամեն ինչ որոշվում է պատիշխարախուսանքի հողի վրա։ Այսինքն, եթե ինձ ծեծում են, ուրեմն ես վատ բան եմ արել, եթե ինձ պարգևատվում են, ուրեմն ես լավ բան եմ արել։ Կոնվենցիոնալ բարոյականության դեպքում արդեն կրոնական բաներն են, պայմանական, այսինքն այդտեղ արդեն այն բարոյականությունը, որով մենք հիմնականում ղեկավարվում ենք, այսինքն բարոյական արժեքներն են։ Այս բարոյականությունը մերոնք, ոնց որ ասած, մեր և իշխանությունների և կուսակցությունների տարբեր և ժողովրդի մոտել է այդ, ով փող տակ կգնամ նրան կընտրեմ, այո, ով փող է տալիս նաև բան, այսինքն այդ բարոյականությունն է, էգոցենտրիզմը ինչ ուզում է լինի, ինձնից հետո թեկուզ ջրեղեղ, նույնն էլ ասենք, եթե տեսնում ենք այդ իշխանական համակարգում է, նրանց համար լավ է այն արարքը, որը չի պատժում, առավելևս եթե խրախուսում ենք, որ պաստում ենք ես տալիս, ահա այդ այս կամ բանը ես կասի այդպես հոգեբանական առումով։ Ես որ ասեմ, որ կարգախոսների մեջ մասնագետ եմ ու տենց լուրջ եմ վերաբերվում, սուտ կասեմ իհարկե, այդքան լավ ամեն ինչ ասվեց, կարծում եմ ռեալ իհարկե մեծ տարբերություն կա կարգախոսների և ռեալ կյանքի։ Ինձ ավելի շատ անհանգստացնում է այն վիճակը, որ այսօր տիրում է, մենք այդքան շատ ենք սովորել քննադատել և իշխանությանը և ընդդիմությանը և բացարձակապես անտեսել ենք ընդհանուր առմամբ հասարակության վիճակը, հասարակության հետ աշխատելու, բարոյականության հերթեր ենք անում փող ստանալու համար, ոչ թե միայն հերթեր ենք անում փող բաժանելու, այլ ստանալու համար, բոլոր կողմերից արդարացում է գնում, որ կարելի է ես վերցնեմ, ինչու չէ, հազար ու մի պատճառներից ելնելով, արդարացումը դարձել է մեր կյանքի ամենա, կարծես թե բացասական բաների արդարացումը, բացասական բաների արդարացումը դարձել է մեր կյանքի սենց գլխավոր թեզը, իսկ եթե կա նույնիսկ փոքր չափով արդարացում որոշակի անբարոյական գործողության, դա հանգիստ կարելի է տեղափոխել մեր չափի, մարդը չունի սենց ասենք մեկ շաբաթվա ուտելու գումար, նա իրավունք ունի կաշարկ վերցնելու, մարդը չունի գումար, որպեսզի տա երեխային սովորելու համար, նա իրավունք ունի այդ գումարը վերցնի, մարդը չունի գումար, որպեսզի մեքենա առնի, մարդը չունի, ու այդպես կարելի է գնալ որտեղ ասես, եւ բարոյականությունը սկսում է բաժանվել սոցիալական վիճակներից, կամ ասենք անդիմադիր եւ դիմադիր ճամբարներից մեջ գտնվել, այդ բարոյական ռեալիզմն է, Սա վտանգավոր է, սա վտանգավոր է, որտեվ միշտ երբ մենք ման ենք գալիս մեր մեղկերի պատճառը մեզնից դուրս, մենք զրկում ենք մեզ ավելի լավ ապրելու հնարավորությունից, մենք գտնում ենք մեր փրկությունը մեզնից դուրս, թող լինի լավ իշխանություն, ես կլինեմ նույնը, ես կապրեմ լավ, չես ապրի լավ, երբեք, թող աշխարը մեր չորս կողմը փոխվի, Հայաստանը լավ կլինի, չի լինի դա, մենք ներսից դադարել ենք փոխվել դեպի լավը, և եթե կարգախոսների մասին խոսենք, դե ֆրանսիական հեղափոխությունը բերեց հոյակապ կարգախոս, չէ, ազատություն, հավասարություն, եղբայրություն, և հիմա ամենակարևորն է, մի անգամ չի ստացում կարգախոս ասցինք, եկանք իշխանությամբ ու իրականացրեցինք, ամեն օրվա ծանր աշխատենք։ Միացյալ Նահանգների Սահմանադրության մեջ կարծում ընդհանրապես հրաշալի մի կարգախոս է գրած, ազատություն յուրաքանչյուրին, կրթություն բոլորին, ճիշտ բան է, դժվար է դրան հասնել, դժվար է դրան գրալ, մենք եթե չեմ սխալվում, այս կարգախոսների մեջ որևէ մեկի մեջ կա կրթության մասին, չկա, կարող եմ կարծել, ամենա ցավոտ, ամենա ահավոր, ամենա անտեսված կողմը մեր կյանքի, կրթությունը, մենք երբեք չենք ունենալու քաղաքակիրթ զարգացած պետություն անկիրթ հասարակության
պայմաններում, միանշանակ է, միայն կրթված մարդիկ կարող են բարձր պահանջներ ներկայացնել, այլ ոչ թե վազել 10,000-ի, 5,000-ի, 100,000-ի պարագայում։ Նույնիսկ եթե այդ մարդիկ չվազեն այդ գումարի հետևից, իրանց ուզածը ինչ պետք է լինի։ Միայն բարձր կրթական ցենզ ունեցող հասարակությունը կարող է պայքարել և ստեղծել իսկապես նորմալ պետություն։ Եվս մի բանի մասին ուզում եմ ասել, որտեղ զգում եմ կամաց-կամաց միկրոֆոնները պակասում են, և դա ճիշտ է, որտեղ ինչքան քիչ խոսենք այդքան լավ, շատ է տարածվում հասարակության մեջ հերթական թեզը, մեզնից որևէ բան կախված չէ, չէ՞, բոլորը լսել եք, լսել եք, այն նման գաղափարիով, գաղափարով շարժող մարդկանց ես կուզենայի ասել, եթե ձեզնից որևէ բան կախված չլիներ, ձեզ փող չէին տա։ Ուրեմն ինչ-որ բան ձեզնից կախված է, ուրեմն բոլոր դեպքերում ձեր հետ հաշվի են նստում, այ հիմա դեն եկեք որոշենք, եթե իմ հետ հաշվի են նստում, եկեք նայենք ես ինչպես եմ հաշվի նստում ինքս ինձ հետ, ես ինձ վաճառում եմ որոշակի գումարով, թե ես արդեն հասկանում եմ, ինձ փորձում եմ գնահատել, ինձնից վախենում եմ, իմ ձայն ինչ-որ ձևով հաշվի նստում, ուրեմն ես իրավունք ունեմ նանելու, եւ բոլոր խոսքերը, որ ինձնից որևէ բան կախված չի, բացարձակապես սուտ է, բացարձակապես ծուլության, անվստահության և ճորտի հոգեբանության արդյունք է, որտեղ միայն ճորտն է ասում, ինձնից որևէ բան կախված չի։ Հենց այդ ճորտի կարգավիճակում են ախերինց։ Թող դուրս գան, ճորտի կարգավիճակը դրանով է, ճորտի կարգավիճակը չի կարող լինել մշտական, եթե դու ազատ մարդ ես։ Ես մի հատ գիտեք ինչ, ռացիոնալ առաջարկ ունեի ես առումով, իմ կարծիքով թող բոլոր կուսակցություններից վերցնեմ, որտեղ ես ինչքան գիտեմ, աուկցիոն է սկսել։ Մեկը ասում է եկավ ես 30,000 տվեցին, այն մյուսն ասում է եկան, ասեցին 30, ասես մենք 35 կտանք։ Մի խոսքով բոլոր կուսակցություն, ով կգա թող վերցնեն, բոլորից վերցնեն, մեկ արդեն բարոյական որևէ բանին լիմիտի առաջ չեն կարող կանգնել և ինչ ուզեն կան։ Իսկ ընդհանուր առմամբ ես ասում եմ, ստեղ բարոյական այդ ռեալիզմ, որ ես ասում, այո, դա բարոյական ռեգրեսի, այսինքն հետ զարգացման նշանը մեր հասարակությունը այսպես չէր, մեր հասարակությունը բարոյական շատ բարձր արժեքներ, մեր հասարակությունը բարոյական հենց հիմքի վրա էր Ղարաբաղյան շարժումը և ընդհանրապես մեր այս վերակառուցումը հետ սովետական տեղից է եկել և մենք շատ բարձր բարոյականություն, բայց այսօր մենք ինչ ենք տեսնում, միստվար զանգված մտավորականության դրսում է և ովքեր պիտի բարոյական հարցերին այնտեղից բարձրացնում են ինչ, որ ինչ, ներից ինչ է դա ձեզ տալի, կնա դատել։ Ստեղի եղածները բնականաբար ինչ, որ ես ասում եմ, մտավորականության դա չի վերաբերվում, հիմնական մասնային մտավորականության չի վերաբերվում, նրանք էլ, բայց ոնց որ ասած, իսկապես պարոն Բաբայանի ասած, անելանելիության, հուսահատության և դրանից ագրեսիվ քայլերի գնալու ինչ-որ բաներն են, ինչպես օրինակ Սերգեյ Դանիելյանի կուսակցությունը և այն առելի անեկդոտները, դուք նայում եք ինչ անեկդոտ, թշնամանքով, այհոյանք, դուք նայեք իշխանությունների ամեն մի ելույթի տակ ինչեր են գրած, կանայք են հայոյում, այդ ինչ աշճան ուրեմն պիտի բանըներ են, Անժելային իշխանության ներկայացուցիչը նկարել կպցրել, գնաց, դու կարդացել էիր դեր ինչեր էին գրել։ Ահա այդպիսի հզոր ագրեսիվ միտում կա և ասել թե ժողովուրդը, ասենք անտարբեր է, թե ժողովուրդը իսկապես շատ վրդոված է, բայց անելանելության ինչ-որ զգացողություն է և այս ընտրությունները երևի թե նախորդների համեմատ ամենապեսիմիստականն է, ամենահուսահատությունը ես այստեղ եմ տեսնում։ Ըստ որ եթե գնահատեն զարգացումը, չէ, օրինակ Քոչարյանի ընտրությունը 98 թի հոգեբաները են կանչել Մոսկվայից, հատուկ աշխատել, դա ի՞նչ է նշանակում, այսինքն մտածում են ժողովրդին գրավել, դեպի իրենցն անել, իսկ հիմա այդ հարցը շպրտված է մի եսին որ անկյուն փողով, լցոնումներով միգուցե, մենք այդ հարցերը կլուծենք, այսինքն այլևս ժողովրդին գրավելու խնդիր չի դրված, և ըստ որ ինչ թվում է նաև և ընդդիմության և իշխանությունների մոտ։
Թարապես էս նաև սրանուր չի, որ մենք հասել ենք նրան էս հայտարարություններ, ոչ չիր գնացեք վերցեք, բայց ես պետ ես արեք։ Արդյոք մենք մեր մոտեցումների հայտարարություններին ոչ են, այչ պիտի չի կարելի անել որոշակի բաներ, չի կարելի մարդ սպանել, չի կարելի գողանալ, չի կարելի կաշարկ վերցնել, չի կարելի, հենց որ մենք ասում ենք չի կարելի, բայց ինչ որ պարագայում կարելի է, մենք բացում ենք այսպիսի մի մեծ ճանապարհ, եւ այնտեղ արդեն լցվում ամեն ինչ, եւ վերջում մեզ ասում են դուք չեք ասում, մենք էլ դեպիս արեցինք էլի, ես կարծում եմ ոչ, ոչ, ոչ ու ոչ. Եվ ցավոք Սրտյանն ինչ որ կատարվում է այս վերջի տարիները, կետ խոստովանենք էլի, մենք ունենք թույլ կողմեր այդ փող վերցնել, այդ մի բարեկամ է պաշտոն ստանում, ուրեմն պետք է մնացածին փողով տեղը, մի հատ փորձեք անցնել Հայաստանի մաքսակետերով, հա, այնտեղ Բագրատաշեն եւ դուք կտեսնեք, որ մեր մաքսային աշխատողների 90%-ը պարզապես անգրագետ է, լրացնել չգիտի, ամեն մեկ ինչ-որ ձևով դասավորվել է այնտեղ, որ ինչի համար, որպեսզի փող վերցնել, չի դասավորվել, որպեսզի աշխատանք կատարի, Քյալան պաշտոնի գաղափարը, ես սա դարձ, եւ հիմա իշխանությունը շատ նորմալ դրամ, այ մարդ ինչա պետք ծեծել, ինչա պետք լցունել, ինչա պետք հոգեբան կանչել, հա, եթե կարելի է հանգիստ առնել, դա ավելի էժան է նստում, մի հոգեբանի գումարով կարելի է 100 հոգի առնել, ասենք թե, այս սրա դեմ պետք է առնել, հակառակ դեպքում մեր անկումը կլինի ահավոր, մենք արդեն թույլ ենք տալիս բազմաթիվ հակաբարոյական գործողություններ, մշտապես գտնելով արդարացում, դանակը ոսկորին է հասել, ուրիշ ձևով հնարավոր չի, եւ այլն եւ այլն, հնարավոր է, հնարավոր է, եւ մեր կողքի հարևանների եւ ընդհանրապես շատ եւ շատ երկրներ օրինակը ցույց է տալիս, հնարավոր է, այնպես չի լինում, որ մի ժողովուրդ լինում է ոտքից գլուխ բարոյանակված, այդպիսի բան չկա, ոչ էլ չկան այսպես ասած սուրբ ժողովուրդներ, ինչպես ամեն մարդու մեջ կա եւ լավը եւ վատը, ինչն ենք մենք զարգացնում, ինչն ենք մենք առաջ քաշում, առաջ ենք քաշում, ասում ենք բան չկա, փող ես վերցում, լավ ես անում, ստորություն ու վատ բան չի, արա, թե մենք ասում ենք այ ախպեր ջան, դու հրաշք ես, դու մարդ ես, սա քո համար խորթ է, վանի քեզնից, ինչքան էլ դա քեզ չգրավի, դա հայերի հատկությունը չի, յուրաքանչյուր մարդու հատկությունն է, պարզապես եկեք փորձենք դա գտնել, եկեք փորձենք սրա վրա աշխատել, մենք երբեք չենք ունենա լավ իշխանություն, եթե այսպես շարժվենք։ Միջալուց այդ կաշառակերության մասին, որ քրեական հանցագործություն է, բոլորս գիտենք, լսել ենք բացի ոստիկանությունից, ոստիկանություն տեղյակ չի, որ այսինքն 30,000-ով բամբա, իսկ իմ ասածը գիտեք ինչն է, բոլոր կուսակցություններից վերցնել, որպես, որովհետև եթե իրենք քեզ են ձեռ առնում, դու էլ իրանք ձեռ առ, սրանից է վերենց է վերցում, գնա ինքդ կողմում, ուզում ես նա քվյարկի, որովհետև արդեն բարոյական ճնշում չի, սրանից փող եմ առել, բոլորից էլ առել ես, գնա վերցրու քո համար, հիմա կոմունիստները սովետական ռուբլիներ բերեն, տա, չէ, կոմունիստները իրենց ֆինանսավորող կունեն, կարող է գնել ես կոմունիստների, կոմունիստներին էլ ընտրեն թող, ինչ է երել, որ բայց երևի ես իհարկե կատակ առաջացրեց, ես որ պետք է պետք է հա գրեք կատակ է, կիսակատակ էլի, հիմա եթե ես ուղղակի լսել եմ, որ գալիս են ասել են քեզ ավելի շատ կտան, բայց եթե իսկապես 3-4 հոգի կգան, թողի 3-4-ի արդեն դու բարոյական ճնշում չես զգա, մեջ հասկանու պիտի մարդիկ լինեն, որ ընդհանրապես ասեն, քննարկման թեմա չի, հայտարարություն այդ ամբարիականը իրականությունից, Անժելա ջան, իրականությունից մենք չպիտի կտրվենք, դա այդպես է, ու դեռ հետո 2 ամիս կա համարյա, էլի 2 ամիս, մի ամիս մի շաբաթ կա, բայց այս օրվա դրությամբ արդեն բաժանում, եւ գիտեք ինչ են հիմա բաժանում, որտեղ հետո թանգարանալու է, հետո ավելի մեծ գումարներով են ծայն գործալու, ինձ թվում է, չգիտեմ, եւ ամենակարևորը ոստիկանությունը լուր է, ձայն չկա,
բոլորը գիտեն, որ այս Բաքու massiv-ում, ստեղ ընդեղ գյուղերում massայական գնում է դա ոստիկանությունը, այդ բոլորի վրա թքածուն, այսինքն նա կողմ է, որ այդ պրոցեսը գնա։ Դա էլ էլ է պետք անպայման նշել, որ եթե կարելի է մի բան լավելացնել, որտեղ ինչ որ ձևով սա կապված է նաև մի թեմային, որի մասին հաճախակի խոսել եմ։ Հայաստանում չկա օրենք հովանավորության, բարեկորության, մեկենասության մասին։ Դրա համար ամեն մի այս տեսակ կաշառք մատուցվում է որպես բարեկորցություն։ Այ եթե լինի այդ օրենքը, որտեղ շատ նորմալ կանոններ կան աշխարհում, ինչ է նշանակում բարեկորցություն, ինչ է նշանակում հովանավորություն եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես քրիստոնեական ավետարանին, ովքեր հնչեցնում են բարեկորցությունը, արդեն դատապարտում են։ Ես կարծում եմ ճիշտ է։ Ես կարող եմ օրենք ընդունել այդ բանը։ Եվ սրա տակ հիմա ասում են, դե մարդիկ բարեգործություն են անում, բայց ինչ են անում, որ սա բարեգործությունն է։ Ոչ, այն միջև մենք չորոշենք այդ կանոնները, թե ինչ է նշանակում բարեգործությունը։ Էլի հետանիվ հնարել պետք չի էլ։ Իսկական բարեգործությունը այս շրջանում պետք է վերանար։ Պետք է արգելվեր։ Մինչև է, այո, ինչ ուզում ես արա։ Այո։ Շնորհակալություն։ Դե դե։ Սուցում ենք, չէ՞։